Ժողովուրդ ջան, ողջունում եմ բոլորին իմ ալիքում։ Այսօր կներկայացնեմ նոր կայք, նոր խաղ, որի մասին ես արդեն տեղեկացրել եմ, փոխանցել եմ ինֆորմացիա մեր Telegram-յան ալիքում։ Ով միացած չի մեր Telegram-յան ալիքին, անպայման միացեք հենց հիմա, պաուզա դրեք այս վիդեոն և ներքևի հատվածում ապիսանյամ կա Telegram-յան ալիքի և Telegram-յան չաթի լինքերը, անպայման միացեք, որպեսզի բաշտոնեք նորությունները կապված այն կայքերի հետ, որտեղ ես ինքս անձամբ աշխատում եմ։ Եվ եկեք տեսնենք ինչ ինֆորմացիա եմ ես տրամադրել կայքի վերաբերյալ, և ըստ դրա արդեն հասկանանք ինչպես և ոնց։ Նոր խաղ եմ ձեզ բերել, Gold Tanks, կայքի անուննա, խաղի անվանումնա, գրանցման լինքն եմ տվել, որով դուք կարաք գրանցվեք կայքում։ Կայքը մեզ տրամադրում է 3-ից 11.5% օրական գումար մեր ներդրած գումարի չափից, այսինքն նորինակի համար 1000 դրամ դրեցիք, օրական դուք ստանում եք 30 դրամ, ու այդպես շարունակ, ու դրամով ասեմ, որ ավելի հասկանալի լինի բոլորիդ, այսինքն 3%, 8-3% թիմակիցների ներդրումներից, այսինքն երբ որ դուք մարդ եք հրավիրում կայք, դուք իրենցից նույնպես ունենում եք տոկոսներ, երբ որ իրանք իրենց հերթին ներդրում են կատարում, դուք ստանում եք տոկոսներ հավելյալ, որոնք կարակ ցանկացած ժամանակ կանխեկացնեք։ Գրանցվելու ժամանակ մենք ստանում ենք 200 ռուբլի նվեր, դա դա մոտավորապես 1200 դրամ է այս պայդրությամբ, ու գրանցվում ես և ստանում ես 1200 դրամ, իհարկե այդ գումարը միանգամից չես կարող կանխեկացնես, այդ գումարից մենք ստանում ենք օրական 1% գումար, 1% չափով գումար, դա էլ շատ լավ է, իրոք պասիվ կերպով արդեն ունենում ենք սկզբնական ինչ-որ գումար, կապ չունի մեծ է թե փոքր, համենայն դեպս պասիվ է, որին ձգտում ենք բոլորս։ Ներդնել առավելագույնը 500-ից 1000 ռուբլի, ոչ ավելի, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է իհարկե, այս տիպի խաղերում ես առաջի անգամը չի, որ ասում եմ, որ մաքսիմում ներդնում կատարել օրինակ 500-ից 1000 ռուբլի։ 30 ռուբլի բոնուս ակտիվ մասնակիցների համար, այսինքն երբ որ դուք մարդ եք հրավիրում, այդ մարդը ներդրում է կատարում, դուք իրենցից ստանում եք 30 ռուբլի բոնուսային այդ բալանսի վրա, որից դուք ստանում եք օրական 1% պասիվ գումար, այսինքն այս 200 ռուբլուն գումարվում է 30-30 ռուբլիներ, ամենօրյա բոնուս, վիճակախաղ, ամենօրյա մրցույթ, և ասցի, որ իհարկե YouTube-ում կլինի տեսանյութ այս խաղի վերաբերյալ, եկեք մտնենք խաղը արդեն, տակ շատ չերկարացնենք, կայքը բացվել է 3, չէ առաջորդ է 3, այն ու 3 առավոտ, այն ու 2 օր աշխատում է, ստեղ ներդրում է կատարվել 24000 ռուբլի, կանխեկացվել է 1200 ռուբլի, 1376 հոգել գրանցվել է արդեն խաղում, գրանցումը շատ հեշտակ, գրանցման վերաբերյալ ինչ-որ բան չեմ ուզում ասել, ինձ թվում է բոլորդ էլ կարակ, ով էլ չի կարակ, կարակ գրեք ինձ, ես կօգնեմ, թե Telegram-ով, թե Instagram-ով կարակ կապի դուրս գաք իմ հետ։ Ես տեղ կատարել եմ 100 ռուբլի ներդրում, կարող եք տեսնել իմ բոնուսային բալանսը, այս պայդրությամբ 651 ռուբլի է, որից ես ստանում եմ 651 ռուբլի օրեկան, ну այսինքն 1% օրեկան ընդհանուրից, ну տենց է դուրս գալիս։ Հիմա տեսնենք ինչ կա մեր մոտ, բալանսը 8 ռուբլի է, պապոլնից ենք սխմում կա տարբերակներ, Payeer, FreeCassa, Feca, Wallet, Kiwi, Yandex, Zengi, Perfect Money, Visa, Mastercard, Karta Mir, Mastercard, ռուբլի և Bitcoin, ես կատարել եմ 100 ռուբլի ներդրում, ստացել եմ եվս 5%, ну այսքան 5 ռուբլի գումար, 5% գումար, բոնուսային ստեղ գրացա միջև 50%, և ասեմ, որ ամեն 200 ռուբլի ներդրում կատարելու դեպքում դուք ստանում եք 1 ժետոն նվեր, ժետոնները մտնում եք ստեղ ժետոնի բաժին, և երբ որ դուք ներդրում եք կատարում 200 ռուբլի և ավել, ну այսքան ամեն 200 ռուբլուն դուք ստանում եք ժետոններ, ժետոնները սխմում եք իսպիտաց ուդաչու, և 5-ից միջև 50 ռուբլի բոնուս եք ստանում, որը արդեն հետագայում կարակ կանխկացնեք հանգիստ։ Կա նաև surfing, այսինքն ռեկլամներ, որը դուք կարող եք նայել և դրա դիմաց նույնպես ստանալ գումարներ, սխմում եք, նայում եք 7 կոպեկ, 10 կոպեկ, ստանում եք ընդամենը 30 վայրկյան եք նայելու ու դրա դիմաց ստանում եք գումարներ, բոնուս 24 ժամ, 1 ռուբլուս միջև 25 ռուբլի, ինչքան շատ ներդրում եք կատարում, հետևաբար այնքան շատ դուք կարաք ստանաք,
Referali բաժնում ասացի, որ ձեր ռեֆերալի լինքն է, դա խոդ, քանի հոգի եք դուք հրավիրել եւ այլն եւ այլն։ Լիդերի։ Վերջի 24 ժամվա ընթացքում, նա այսինքն ամեն 24 ժամում էստեղ կատարվում են մրցույթներ, եւ եթե դուք ներդրում եք կատարում եւ օրինակ ձեզնից ավել ինչ որ մեկը ներդրում չի կատարում այդ օրը, ֆոնդի 50%-ը գալիս է ձեզ։ Երկրորդ տեղին գալիս է 25%, երրորդ տեղին 15%, չորրորդ, հինգերորդ տեղերին 5%-ներով։ Նաստրոյկի բաժնում դուք չեն ասում, գրանցում եք ձեր, ու պահպանում եք ձեր դրամապանակները, Payeer, Kiwi, Yandex, Zing, Perfect Money եւ Visa։ Ես ինքս օգտագործում եմ Payeer-ը։ Եվ արդեն հանցնում ենք կանխեկացմանը, VVC բաժին, հա, մեկ էլ ZaraBTC, ստեղ մտնում եք, սաբրաց եք տալի, սկսած 10 ռուբլուց դուք կարող եք հավաքել։ Եվ ընդհանուր ինչով ենք մենք աշխատում, մտնում ենք Ուվիլիչից բաժին եւ ստեղ պետք է այս տանկերը գնենք, սկսած 20 ռուբլուց մենք տանկերը գնում ենք, օրինակ 20 ռուբլի անոց տանկը մեզ բերում է 0.6 կոպեկ գումար ամեն օր, ու 0.6 ռուբլի գումար ամեն օր։ Եվ նույնքը դաբավից է անում 60 ռուբլի բոնուսային դեպոզիտին, որից հետևաբար ստանում ենք 0.6 ռուբլի գումար։ Ես առել եմ T55-ը, որը արժեր 100 ռուբլի եւ որը բերում է 4.5 ռուբլի օրեկան։ Այսինքն ես հիմա 4.5 ռուբլի օրեկան ունենում եմ մենակ T55 տանկից։ Բայց քանի որ ես գրանցվելու ժամանակ եւս ստացել եմ 200 ռուբլի, եւ այդպես հիմա ես ունեմ 651, որից ստանում 6.5 ռուբլի օրեկան։ Այստեղ կա 500 ռուբլի անոց, 2000 ռուբլի անոց, 5000, 10000, 15000։ Բալանսում ունեն 1 գումար, սխ 1 կապլացից եւ վերջ։ Եվ կանխեկացումը, մի հատ Payeer-ի վրա փորձենք կանխեկացնել, 3.46 ես էս պահին կարամ կանխեկացնեմ։ Տաբլիցա դաստիժենիե վիուպլոտ։ Կա սենց մի հատ պա, որ կախված է դե դուք ինչքան ներդրում եք կատարել։ Օրինակ եթե կատարել եք 20-ից մինչև 99 ռուբլի գումար, դուք կարող եք մաքսիմում ամեն օր կանխեկացնել 20 ռուբլի։ Եթե դուք կատարել եք 100 ռուբլի, ուրեմն 50 ռուբլի եւ այլն եւ այլն։ Ես օրինակ կատարել եմ 100 ռուբլի, ես այս պայմանությամբ կարամ մաքսիմում կանխեկացնեմ 50 ռուբլի օրեկան։ 3.46 ռուբլի հիմա կանխեկացնենք։ Ես զուտ ուզում եմ ցույց տամ ձեզ, որ կայքը վճարում է, գրած է, որ գումարը գնաց, ամսի 10-ն է այսօր, հունվարի 10-ն է, եւ գումարը եկավ 3.46, 3.46 առանց ինչ որ միջնորդա վճարների, խաղը վճարում է, եւ իհարկե եթե ամեն ինչ լավ ընթանա, ես այս քանի օրը էլի կկատարեմ, այսինքն կնկարեմ տեսանյութ կապված այս խաղի հետ։ Մի մոռացեք, որ բոլոր խաղերի մասին դուք կարող եք տեղեկություններ իմանալ մեր Telegram-յան ալիքից, որովհետև ես երբ որ կանխիկացումներ եմ կատարում խաղերից, ես միշտ հայտնում եմ դրա մասին իմ Telegram-յան ալիքում, եւ իհարկե միացեք մեր Telegram-յան chat-ին, որպեսզի բաշ թողնեք նորություններ, շփվեք եւ չգիտեմ, օգնեք իրար, եւ այնտեղ ավելի հեշտ է լինում, հա, 180 հոգի այս պատմությամբ մեր chat-ում մարդ կա, ու հարցի լուծումը էլ ավելի արագ կտրվի, քան օրինակ մենակ դուք մտածեք։ Դրեք լայքեր, բաժանորդագրվեք մեր ալիքին, եթե դեռ չեք բաժանորդագրվել, եւ սպասեք նոր տեսանյութերի։ Հաջողություն եմ աղթում բոլորիդ, միշտ նոր հանդիպում։